Պահանջում։ Չիտուկե։ Tena 6 3 6 6 Գայ tomorrow, tomorrow. Մարդկանց սրբությունը չհարգող մարդիկ են։ Բաթել անում։ Ասում են բաթել, ձեզ է նայում։ Հիմա ես էսի զապիս կանեմ։ Ժողովուրդ, հələ հարցրեք խի հելա։ Արքան մեջն է, հա թո մեջն է, թո կանչի մեզ։ Լևոն Մինասյան, իմ այցից հետո խի վախից դռանը դեմը կամերաները Ուզում էր փակ։ Արա մորդ ծծստեմ, դու եկել ես կամերան քեզի արդեն նկարել է։ Քեզնից հետո եմ կամերա դրել, մորդ կունեմ։ Դե տեսեք ինչ է խոսում, ժողովուրդ։ Իրան կամերաները նկարել է, ասում է ինձնից հետո ես կամերա դրել, ես քո մորը ծծստեմ։ Արա վիդեո ոնց են նկարում ես։ Դռանը նեցա դրել, որ ուղիղ իրա դռանն է մենակ նայում։ Լսի դռան դեմից գիտես ինչ հոտ է գալի։ Դռան, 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 դռան։ Բարակա է։ Այդտենց հոտ է գալի, դռան էս կողմից, պատիեզդի էս կողմից, որովհետև տնից չի հենում էսի, вообще տնից չի։ Վիդեոն ես եմ նկարում, պատկան մարմիններ, նայեք, քույնը ինչ-որ երիտասարդի հետ, ամբողջ իմ թեման է անպատվում։ Քրֆելա հերիք չի, Սարքում է գլխից, որ յանում բան երեխա եմ քրֆել 2 տարեկան ես։ Սա քրեական գործի շրջանակներում հիմա ես զապիս եմ։ Կամերան է դրել է շարի պես, հանկարծ մեկը շշկռվի հելնի 5-րդ հարկ, всё։ Տեսեք, հրապարակում է ես իմ Հայաստանի Հանրապետությունում ամենաշատ ահազանգ տվածը Լևոն Մինասյանն է։ Ամբողջ օրը 102 է զանգում, արդեն ձենից ճանաչում են, որ ինքն է։ Թող անի, բա ինչ եմ ասում, որ զապիս անի, տանձիս անի։ Եթե այս համակարգում մի հատ մարդ կարա լինի, որ իրան կողմնակից է, ամոթ լինի ինձ, ոչ մեկն է սրբապղծել, ինչ կապ ունի, մարդիկ խոսքի ասենք ոստիկանության աշխատող են, խի իրանք տուն տեղ։ Հիմա իրան որ բան արին, զգուշացրին, որ ձայնագրում եմ, թեման փոխեց։ Ես ուշ միացրեցի ձայնագրությունը, անպատվում էր բոլոր ոստիկաններին, ԱԱՑ-ին, իմ մոտ զապիսները կա։ Բոլոր զապիսները տրամադրված է քրեական գործի շրջանակներում։ Ոստիկանությանը հայհոյում է։ Հա, տեսեք հիմա այդ որ ինքը հայհոյում է ոստիկաններին, այդ զապիսը իմ մոտ կա։ Պատասխան են տալու իրանց սխալների համար։ Ես ինքս Հիմա ինքը կուլտուրական է դառնում, քանի որ իրան ասեցին ես ձայնագրում եմ։ Ուրեմն տան։ Հենը ասում են ինչ-որ արդեն թազա բան է բացվելու, բաժին է բացվելու, որ ստեյի կոնտրոլը անի, Շատ լավ է։ Շատ լավ է, բայց այնքանով ա վատ, որ տիկտոկերները իմ միտքը գողացել են, տվել են պատգամավորին։ Այդ ամենաառաջինը իմ միտքն ա եղել, ես եմ այդ մասին բարձրաձայնել Անդո ջան մի քանի ամիս առաջ։ Ինչ ասեց Անդո։ Որ միշտ իմ գաղափարները գողանում են, իրանց սարքում են ֆայլում։ Դու դրանից ավելի լավ պետք է զգաս, որ քո գաղափարը հասել է տեղ։ Հիմա էդի դու արիր, թե ես նայ էդի։ Շատ լավ ես, համաձայն եմ, բայց հարցը գիտես ինչումն ա, որ մարդիկ անում են, գնում դիմում ես օրենքին, պատասխանատվության չեն ենթարկում, քեզ դրդում են քայլերի, հետո գնում են քո վրա բողոքում են, քեզ են կանչում մեղավոր հանում, հասկանում ես։ Հիմա գիտի որ ձայնագրում եմ պատկան մարմիններ։ Դրա համար շատ կուլտուրական է դառել։ Հաշվի առնեք։ Ժողովուրդ, հələ կներես ցավը տանեմ։ Ժողովուրդ, մի հատ Ես դրա համար սկսեցի ձայնագրությունը, քանի որ բոլորիդ հայհոյում էր, բոլորի։ Ու իրա վրա լիքը քրեական գործեր կան։ Հասմիկ անունով աղջիկ կա։ Հիմա դատական գործերի պրոցեսների մեջ է։ 13 տարեկան երեխուն ոնց է բան անում, անպատվում անչափահաս 13 տարեկան երեխուն։ Սա նյութերը կա։ Ու տված է քննիչին, չգիտեմ, խի ա զազրշկանում դրան մայրական իրավունքից զրկելու պահը։ Հայդի ես չեմ հասկանում։ Ոչինչ, երկուշաբթի ավելի մեծ աբյոմով կանենք այդ բոլորը։ Դե պաուզա գնաց, բնականաբար ես անջատում եմ ձայնագրությունը։ մնացածը արդեն ըստ քայլ առ քայլի, այսքանը։ Всё, ես հեռախոսի մեջ թողնում եմ։ Ամուղի եթերով էր եթում եմ ստանում։ Չի վեկալում, երևի լայվը նայում ա։ Հա, չի վեկալում, հա։ Էսի գնաց։ Այո, ստոպ հայհոյանքին։ Հիմա այս ակարկեն չկա այդքան, որ ես դրան նայեմ։ Պետք չի։ Ու դու էլ մի նայի։ Բայց լավ է, որ նկատեցի։ Լավ էր, որ նկատեցիր։ Համայրամեսի զրոյա այդ ցավը տանեմ, բեկար զբաղվի։ Էսի զրոյա այդ ամբողջ քրեական գործերի շրջանակում են Հասոն սխմելապատին էլի էլ ինչ ունի տեղ։ Այդ տխրուն էլ ինքն ա։ Հա, այտենց մարդկանց ա գտնում բան։ Տես այդ երեխու հայհոյանքը փաստորեն ինքը սարքել է, որ ցրի։ Ուղղությունը ցրի, էլի։ Ո՞ւս կլի ցրել։ Հիմա ես չեմ հասկանում, դրա ամբողջ վիդեոները կա, որ ինքը իր գնացուցակ ա դրել, ասենք, բարոյական բանով, դրան մայրական իրավունքից արա, զարմանում եմ, այն օրը զանգել եմ, զանգել եմ այն օրը։ Տես ինչ ա ասում, ասում ա, իմ դրան դեմը բան դնելուց հետո կամերաներ ա դրել։ Այդի լավ էր ձայնագրվավ այդ պահը, որ հիմա տես քննիչը բան, ասեմ ախպեր, որ դուք եկել եք, այդ կամերաներով նկարված չի եղել, կամ դրանից առաջ էլի քրեական գործեր կա, իրա վրով չի, որ կամերաները սա գործում ա։ Ու մենակ ասում է իրա դուռն ա ցույց տալ, տես, այն մյուս կամերաներից խաբար չի։ Էդի լավ ա էլի, որ չի, ես ցույց չեմ տալի, մենակ էս ենթակիները չեմ մեծացնում, որ տենան այն պատուհանները տակի կամերաները, էդի չեմ մեծացնում, որ իրանք տենան 5 կամերա ա աշխատում տարբեր տեղերից։ Դու մենակ մեր դռանն ա, Դաժե պատուհանը սենց երևում ա, սենց էլ հիմա որ ցույց տամ, էս գամազները տենան, որ տակի կամերաները, որի վրա սխմեմ, այդ կամերան ա մեծ ցույց տալու։ Որի վրա սխմեմ, այդ կամերան մեծ ա ցույց տալու։ Տենում եք տակի կամերաները։ Դու տակի կամերաները տենում եք, այն երկու հատ սև ա երևում, սպիտակ։ Այդ բոլորը կամերաներ են։ Հիմա դրան դեմինն ա մեծ, որի վրա սխմեմ, միանգամից մեծ ա ցույց տալու էդի։ Դաժե ինքը այդքան տեխնիկան չեն հասկանում, որտեղ 5 կամերա տակը դրած ա, որի վրա սխմեմ, էդի ա գալու մեծ, ու էս դրանին ա, էդ ալու ա փոքր։ 5 հատ կամերա տարբեր տեղերից, հայաթից, անկյունից, վերևից, կողքից։ Դաժե այդքան ուղեղը էդ դրա վրա չի աշխատում։ Այդ տղան ասում է, իբր դրսի դուրսն ա ապրում, դրա էջը, որ ինչ ինչ ասեց, 61 տարեկան մարդուն դրան։ Ռուցիկ, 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 ցիցիկ դանա, ցիցիկ դանա, ցիցիկ դանա։ Ու դες դրան ինչ օրն եմ գցելու։ Դե տված ա, սա տված ա, արդեն լրիվ է, բաները անցել է։ Կարմիր գծերը, հա։ Դե ասում էլ ա գրել եկա, դե մենակ ասում չէ, էլի կան։ Հիմա նայեք, այդ վիդեոն, հիմա ես այս տղուն որ բանելն էր, այդ վիդեոն իմ մոտ կա էլի, որ ինքը հայ զինվոր ա կռվում, սահմանի կանգնած, ոստիկաններ ա կռվում, ու էդի սարկաշ, էդի արդեն սարկաշ, էդի չոտքի, Բան ժողովուրդ, էդի լավ չի։ Արես լույսն է բառը վառում։ Դաժե լույսն են այսօր ինչ տեխնիկայի դար ա։ Արդեն որ խուճապի մեջ ա։ Խուճապի մեջ ա։ Մնաց օլուխ բանը մի հատ պիտի զանգվի, ասեմ, դուք ձեր ֆիլմի սարքեք։ Դե դատախազությունն է նոր ինձնից պահանջում էր այդ քրեական գործերի համարները, մոտս գրած դրած ա։ Ասես մի քրեական գործի համարները ասում ես։ Մնացածը մենք գիտենք ինչ է։ Դե հիմա էսի կարասի նոր գործը նոր են եկալ է, Հələ դեռ չեմ ուսումնասիրել, ինչ որ բանի կարա խոսա, անդեից ասեն դե հիմա էդի արագի մեջ գցի թե ինձ մի դրանով զբաղվի։ Guys, triple. Guys, triple. Triple. Ասում եմ, մնա, սպասեմ, փակեմ ասեմ։ यार, तुम मुझे छोड़कर क्यों चली गए थे, बोलो?